Թշնամական միջավայրը Հայաստանի պետականության բարդագույն մարտահրավերը։ Թշնամական միջավայրի առկայությունը Հայաստանի համար դառնում է գերխնդիր։ Այն իմաստով, որ մարտահրավերներն ու սպառնալիքների աղբյուրներն ուղղակի մի քանի անգամ բազմապատկում են Հայաստանի եւ անգամ հավաքական հայության ռեսուրսը։ Իսկ դա ստիպում է Հայաստանին ունենալ բավականին շոշափելի կախվածություն բավականին իրարամերժ ու հակադիր շահեր տնօրինող եւ հետապնդող ուժային կենտրոններից։ Ինչը զգալիորեն բարդացնում է անվտանգության ապահովման ռազմավարական խնդրի սպասարկումը ընդհուպ պետական ինքնիշխանության սպառնալիքով։ Միաժամանակ ամբողջ հարցն այն է, սակայն, որ թշնամական միջավայրի հաղթահարման խնդիրը չունի պարզ թվաբանական պատասխան։ Ավելին, պատասխաններն իրապես բարդ են եւ դրա համար է ընդհուպ կենսական հրամայական այն, որ Հայաստանում այդ թեման լիներ եւ լինեի հասարակական քաղաքական լրջագույն քննարկումների առարկա, որովհետեւ այդ բոլոր հարցերի պատասխաններին հնարավոր է լինելու կամ գալ բոլոր ովին անընդհանուր դրամաբանությամբ, կամ չի հաջողվելու գալ ոչ մի առանձին վերցրած խմբի կամ սուբյեկտի։ Հայաստանը կսկսի բարդ պատասխանի իրական խորքային որոնումը, թե ոչ։ Սա իսկապես ոչ թե որևէ կառավարություն, այլ հայության խնդիրն է։ Եթե անկախության առաջին տարիներին շատերին կարող էր թվալ, թե Հայաստանի խնդիրը լոկ Ադրբեջանի հետ էր եւ այն լուծել է պատերազմի հաղթանակով, իսկ մնացյալը կառավարվում է խաղաղ կարգավորման գործընթացով Միսկի խմբի եռանախագահության ներքո, ապա ժամանակի ընթացքում ուղակի ակնառու դարձավ, որ Հայաստանի խնդիրը բոլորովին էլ Ադրբեջանի հետ չէ։ Եվ ավելին, Ադրբեջանը Հայաստանի համար ինքնին գուցե խնդիր էլ չէ կամ չէր լինի, եթե չլինեին հենց ավելի մեծ գեոքաղաքական խնդիրները։ Իսկ դրանք հառնչվում էին արդեն ուժային կենտրոններին, դրանց ռեգիոնալ եւ աշխարհակաղակական հավակնություններին, որոնց շարքում ժամանակի ընթացքում ավելի ու ագրելի ագրեսիվ դեր ու տեղ են խաղացել Թուրքիան՝ մի շարք հանգամանքների բերումով։ Ահա այստեղը, որ թշնամական միջավայրի կառավարման եւ առավելագույնս չեզոքացման խնդիրը Հայաստանի համար դառնում էր կամ դառնալու էր հիմնարար նշանակության հարց, որ պահանջելու էր համարժեք քննարկումներ, թե օպերատիվ եւ թե ռազմավարական մակարդակում։ Այդ խնդիրը լուծելու Հայաստանի շուրջ անվտանգային կառավարելի միջավայր ձևավորելու համար շատ կարեւոր է լուծել, այսպես ասած, թշնամանքի կառավարման հարցը։ Թշնամանք, որ պատմաքաղաքական իրողությունների բերումով տարիների եւ տասնամյակների ընթացքում համակել է Հայաստանի անվտանգային արելը, սա իսկապես լուրջ խնդիր է, որն իրապես անկախությունից հետո այդպես էլ չի դարձել մեր հասարակության եւ քաղաքական դասի հիմնարար քննարկումների առարկա, այն դեպքում, երբ դա եղել է Հայաստանի անկախ պետականության զարգացման առանցքային դիլեմման։